Բարև այժմ դուք գտնվում եք Մխիթար Էդից YouTube ալիքում, այսօր այդ խաղալու ենք FIFA 25։ Ճիշտ է, FIFA 26 չէ, բայց PlayStation-ի պես կարիերա ենք սկսելու։ Ես սարքել եմ իմ լիգան, եկեք առաջ տանք ու ամեն ինչ նախապատրաստել եմ։ Հիմա պետք է իրար հետ որոշենք մեր թիմը։ Ստեղ ունենք Սանտոսը, մնացածը զամոկի մեջ են, Սանտոս ու ստեղ լիքը էլի թիմեր կան։ Ու ես ստեղ կսկսեմ իմ կարիերան, ժողովուրդ ջան, այո, կսկսեմ նաև իմ կարիերան ու ժողովուրդ ջան, կոմենտներում գրեք, ստեղ լինում է խաղացողների անունը փոխել, այո, այդպես բան է լինում, դրա համար ես հիմա կմտնեմ Սանտոս ու իմ ուզած խաղացողի անունը կփոխեմ, կդարձնեմ իմ անունով, իսկ դուք կոմենտներում ձեր անունները գրեք, որ ու գրեք, թե դուք ինչ դիրքի խաղացող եք, ես մնացած դիրքի խաղացողներին կփոխեմ ձեր անունով։ Так։ Առաջ ենք տալիս Սանտոսով։ Ահա Մխիթար Էդից էսի կուբկն ա, новый сезон լիգա, ահա առաջին խաղը բանի դեմ ենք, Ռեալ Բետիսի դեմ ենք, ստադիոն Բրիտանիայի, Բրիտանիայի ստադիոնում ենք, օհո, օ, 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 Նեյմար, ժողովուրդ, ես ներվայնանում եմ արդեն, սկսում եմ ներվայնանալ, արա Նեյմարին չեն խաղացնում, ժողովուրդ, նայեք, էս թիմի ամենաուժեղ խաղացող Նեյմարն է ու իրան չեն խաղացնում, ահա որ ա ուղղակի, այս հրա տեղը, ահա, արի դու քո դիրքը, ապեր, Աբիր ջան, աբիր, արի ստե, всё, Հանենք ստեղ իրան, իրան իջացնենք ստեղ, ահա, այսինց կարանք անենք, ժողովուրդ, գիտեք, չէ՞։ Այսի բերենք ստեղ, այսի ստեղ, էս էլ այստեղ, всё, այսինց։ Հիմա սկսում ենք դիրքերի դասավորել ստեղ։ Так, ուրեմն ստեղ մեզ մի հատ ԴՄ է պետք, այս 76-ը թող գա ստե։ Նեյմարը իրա դիրքում է, այս 83 CF-ն թող գա իրա տեղը խաղա, ԼՎ, ԼՄ է ստեղ, պետք մեզ ՌՎ է պետք։ Ուրեմն ՌՎ-ն, արի, արի ապեր ջան, արի։ ＣՄ, ＣՄ, ավելի ուժեղ ＣՄ, հեսա, ունենք ավելի ուժեղ ＣՄ։ Կապիտանը դա միանշանակ Նեյմարն ենք ամբողջը դնում, Նեյմարը բոլոր տեղերն է փայլում ա պրոստը։ Սաղ տեղերը Նեյմարին ենք դնում։ Դնում ենք պոտ, всё, ժողովուրդ ջան, գնացինք խաղալու։ Գնացինք խաղալու, ժողովուրդ ջան։ Ֆուտբոլ LG 2025։ Եվ всё, ժողովուրդ ջան, խաղը սկսվեց։ Գնացինք, պասերով ենք խաղում։ Ահա, ուֆ, որ արդեն իսկ զգացվում է, ու ասեմ, թիմը լավ էլ երիտասարդ թիմ է, ժողովուրդ, ահա, խփի, խփի։ Ջան արա, հենց դեմից մեր առաջին գոլը, դաժան ա լինելու։ Օրա, մոռացա իմ անունով խաղացող սարքեմ։ Հələ կայն եկեք մտնենք թափով մի հատ սարքեմ, ժողովուրդ։ Իմ ուզած խաղացողը, ես պաշտպան եմ, եկեք, էս Բասոյի տեղը, իր Բասոյի անունը փոխենք։ Ժողովուրդ ջան, շարունակում ենք, ես նոր մտա էն Բիսոյի տեղը, իմ անունը գրեցի Մխիթար Էդից ու համարս դրեցի 20 համարը, ճիշտ է, 11-ն էի ուզում, բայց չկարացա 11-ը դնեմ, դրա տեղը դրեցի 20-ը, Քոլ Պալմերի թիվը, որտեւ ես Քոլ Պալմերը շատ եմ սիրում, если что, ինքը շատ լավ խաղացող է, էն էլ այդ տարիքում իդեալական է, պրոստը։ Նեյմար Ջունիոր, Նեյմար Ջունիոր։ Արա Նեյմարի ձեռից նայեք հələ քանի հոգով չեն կարող գնդակ խլեն։ Ու Նեյմարին իրանք չեն խաղացնում։ Տեսա՞ք ինչ խփել խփեց, արա Նեյմարը։ Արա նա նստել է հետո վրա։ Գնացինք, շարունակում ենք, շարունակում ենք։ Так, էդ Ուֆ, ինչ քցել քցեց, արա, ջան արա։ Ժողովուրդ ջան, շարունակում ենք, արա, դե եկեք ստե դե արա, ասեմ ձեզ, արա։ Ուֆ, արա, դաժան։ Այսա դաժան Մխիթար Էդից։ Ուֆ, արա, լի ինչ պաս տվեց, արա։ Ահա, արա, լավ, արա։ Давай, խփի։ Ջան արա, այո։ Ե։ Ջան արա։ Է։ Լավ, всё, շարունակում ենք, շարունակում ենք, շարունակում ենք։ Так, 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 արա պիտի Սանտոսը պիտի դարձնենք Բարսայի նման թիմ։ Ժողովուրդ, մի հատ Բարսա թե Ռեալ գրեք մի հատ։ Ես Կրիստիանո Ռոնալդո, բայց Բարսա։ Ռեալ չեմ սիրում, զզվում եմ Ռեալից։ Նես չի, որ սենց ահավոր ձևի եմ զզվում, բայց Չի դզում ինձի։ Նեյմար, Նեյմար Ջունիոր։ Նեյմար Ջունիոր, Նեյմար Ջունիոր, Նեյմար Ջունիոր, Նեյմար Ջունիոր։ Ի, քացին արա Նեյմարիս։ Ի, ուրս ծերիշն եմ ասե, հա։ Ուֆ, արա, ջան արա, խփի։ Ծերը ծերին արա, լավ արա, խի սենց արա։ Գնացինք մի հատ էլ։ Ասեք, որ իմ վիդեոները շատ հետաքրքիր են։ Մանավանդ ինչ է կատարվում։ Հավայի բանալի։ Պրեսինգ, ռդի, ավելի արիա։ Արիստեդի, արիստեդի։ Ջան։ Ու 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 գոլ։ Երա, արա տեսակ իշ գոլ էր, արա։ Երա։ 4-0, Ռեալ Բետիսից սեյվը տվինք, արա։ Всё, առաջին խաղակեսը պրծավ։ Դրանք ինչպես եմ զգում ես ինձ։ Օ, Մխիթար Էդիցը իրան այդքան էլ լավ չի զգում, բայց դե հիմա։ Так, արա, մենք ուրիշ ԼԲ չունենք, այս 65-ի տեղը։ Ուրիշ ԼԲ չունենք, արա։ ԼԲ, ԼԲ, հես, արա, հիմա 72 ունենք։ ՑԲ էս էլ է 70, ՌԲ-ն, տոշնիա, սաղ տոշնիա։ Всё, լավ, շարունակում ենք, հայ, շարունակում ենք։ Այս վիդեոյի մեջ չեմ հասցնի երկու խաղ խաղամ, մենակ էս մի խաղը կհասցնենք խաղանք, ժողովուրդ։ Իրանք են սկսում։ Արա լավ, արա, ես չեմ սիրում, որ իմ բանը, իմ դաշտը աջից ա լինում։ Если что, չգիտեմ, դուք մեր կոմենտներում գրեք ձեզ ոնց ա ավելի հարմար։ Ես սովորեմ, որ իմը լինի ձախից։ Հիմա իրանցն է ձախը, ձախից։ Ու Ջան արա։ Օրա, օրա, նկարին ինձի տամ, Մխիթար Էդիցին տամ, ու Մխիթար Էդիցը մի հատ բոմբի։ Հələ քելեք։ Քելեք, հələ, արա, քելեք, քելեք։ Տուր հələ, դու ես գնդակը։ Ուրա, ուրա Մխիթարը։ Հեսա Մխիթար Էդից, ախպեր, արա, լստեն այք, արա, կյանքում չի պատկերացնի։ Մխիթար Էդից, է։ FIFA 25-ում, PlayStation-ի պես է, էլի։ PlayStation-ի վրա FIFA-ները ոնց են լինում, որ կարող ես քեզ սարքես։ Ջան արա։ Հուսու, այո։ Ջան արա, Մխիթար Էդի, արա կարտ եմ բաժնում, արա ես կմեռնեմ, արա կարտ էին բաժնում, արա։ Այտենց, այտենց նվաստացրեցինք Ռեալ Բետիսին, արա բայց էսա որ Բարսայի դեմ խաղանք, ու լարված խաղ ա լինելու։ Արա մի հատ թողեք Մխիթար Էդիցը խաղա, ջան արա, մի հատ ֆինտ արա, ֆինտ, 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 ֆինտ։ Ու արա երրորդ համար, նա չի փոխվել 20-ը։ Ոչինչ, հեսա խաղից հետո կփոխեմ։ Արե, ժողովուրդ, սաղ ընթացքը նայեք, թե ոնց եմ ես իրանց չլում։ Դուք էլ կարաք քաշեք ֆուտբոլ 2025։ Դուբլ! Դուբլ! Սու, մի հատ կուֆե խմի։ Արա, էս անգամ է Սուարես։ Արա, բայց խի է Բասո։ Բանը, խաղը գրում է Մխիթար Էդից, բայց մեջքին գրած է Բասո։ Եղքարա, իշ Բասո, արա, Մխիթար Էդից, արա։ Օրա, մենք է պիտի, օրնե Իսկոն ու Հերնանդեզն են իրանց տենց էլ խաղում, չէ։ Քելեք հələ մի երկու հատ զամեն անենք, օրոխո, օրոլով հուքնած է։ Շանս կձգեն, բայց քելեք փոխենք։ Արա, մենք այստեղ ավելի ուժեղ վրատար ունենք, արա, խի վրատարին չենք փոխում, որ թող ավելի ուժեղը գա, էլի։ Ինչ կա որ։ Այս էկրանս բայց կախել է։ Զիվեցես դու։ Զիվեցես։ Ժողովուրդ, всё, շարունակում ենք։ Արդեն փոփոխումները արեցի։ Քելեք պրոստը դաշտից դուրս գանք հələ։ Գիտեք խի, հեսա կտենեք, որ զամենները շուշուտ փոխվի, ժողովուրդ։ Նայելը քոնի հոգի, արա, չորս հոգու փոխենք։ 4 հոգու առջև փող ենք։ Այս էս կարելի է դուրս անել, որովհետև հեսա խաղը կպրծնի, իմ զամենները հələ չեն գա։ Նեյմար, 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 Ջոնիոր, արա տեսար, չկարացավ է պաշտպանը ոչ մի բան անի, արա։ Նայլը ոնց է խլում, արա Նեյմարը։ Գազան, արա, այս ինչ լավ, շատ լավ խաղացողներ են, ես զարմանում եմ ոնց իրանք մինչև հիմա չեն հասել Չեմպիոնների լիգա կամ իրանց լիգան։ Մենակ Նեյմարն է, որ այս թիմին մի քիչ հայտնի է դարձրել։ Սանտոսին։ Մենակ Նեյմարը մի քիչ, որ Սանտոսը Նեյմարի ֆանատները իմանան Սանտոսի մասին։ Ախպեր, բայց շատ լավ են է խաղում, հրստե նայեք ինչ են անում, էլի խզարում են պրոստը։ Պրոստը խզարում են, ախպեր։ Խզարած, խզարած։ Նայլը ոչ մի ձև չեն կարում, ոչ մեկ չի կարում գնդակ խլի։ Ու էսի Նեյմարը չեն, 5-ը համարն է։ 5 համարն է, նայ ստել է։ Նեյմար։ Արա, բայց 5-0 կրում ենք, ախպեր, դուք էդի հաշվի առեք։ Նեյմարն է, նայ, քաշում։ Նեյմար, օ, Նեյմարը խայտառակ հոգնել է, հələ մի հատ բան, գոլ։ Է, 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 մցրա։ Մցրա, մցրա։ Ափսոս, ափսոս։ Արա դե սրանք է մեռան զամեն անելով, արա ինչքան կարելի է։ Մի հատ էլ են քաշում, նայեք հələ Նեյմարով գոլ եմ խփում։ Ահան, անկյունայինից գոլ է։ Գոլ, օ! Աչքերիս չեմ հավատում, ժողովուրդ։ Արա Նեյմարը չխփեց, արա։ Արա ես գիտեմ Նեյմարը խփեց, արա։ Ինչ է կատարվում, արա։ Օ, բայց էս էլ է իդեալական գլխով շտանգա գոլ, ժողովուրդ։ Պատկերացնում եք էդ ինչ ա։ Ոչ մեկ, արա, ո՞վ կարա սենց գոլ խփի։ Արա, դե սրանք մեռան զամեն անելով, արա, գժվանք։ Всё, խաղը պրծավ։ Всё, պրծավ։ Ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, լավ մնացեք, անպայման դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, այսօրվա համար այսքանը, լավ մնացեք։